Բարև բոլորին։ Մեկ ամիս առաջ Instagram-ի հարցման արդյունքում իմ հետևորդներից մեկը ցանկացավ, որպեսի պատրաստեմ այս գեղեցիկ ելակով տորթը։ Դե ինչ, փորձենք պատրաստել։ Բիսկվիտը իմ մոտ կիտրոնով բիսկվիտն է, որի հղումը կթողնեմ վիդեոյի ներքևում, իսկ կրեմի համար երկու բաժակ սառը սերուցքը հարում ենք հարիչով, մինչև պնդանա, որից հետո ավելացնում ենք կես բաժակ ելակի ջեմ, կրկին խառնում և սկսում հավաքել մեր տորթը։ Ինչ եք կարծում, ստացվեց գրեք մեկնաբանություններում։ Հուսով եմ հետաքրքիր էր, եթե այո ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, մաղթում եմ բոլորիս խաղաղություն, շտով կհանդիպենք առայժմ։